Շանթ Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր. Քեզի փարա չի տվել որ բերես սոնստաս։ Դու գնա։ Քելը մուշը մեր սարի մածավ, ոսից հետո ստեղը մեկը վերջից կուտա։ Սիրան ճան, կտա 25000 է պարտքդ։ Այս 5000-ը վերցրու, սարքե 20000։ Սիրան, նայ, թե ձերդ չկա, էլ վերցրա, միանգամից հետո կփակես։ Չէ, չէ, քանի ունեմ, թող կճնա։ Լավ, Սիրան ճան։ Բարձրացես։ Ինչ ես, Սիրան ճան։ Նորմալ, դուք ինչ խեք։ Մենք էլ ոչինչ, էլի յոլա կերտանք։ Աբրանքը չբերեցին։ Հələ չէ։ Վայ, եսը դոնց։ Երևանից կսպասենք։ Զանգես առավ տուրը կանգնել է։ Համի զանգի։ Ես էստեմ։ Հա, Սիրան ճան, ես էլ եմ, չէ՞ որ երբ ուզես կռնաս գազ խանութից աբրանք վերցնես։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Մեր ժամը տունն եմ արդեն։ Եա, մեղայ աստծո։ Ես 10 րոպե առաջ եմ տնից դուրս եկել, ինչ խեղա որ դու մեր ժամը տունն ես։ Քյանդրբազ նայելու էր գնաց է։ Հա, դուր համար օրեգ է սատանի մայլեն քյանդրբազ կխավաս։ Դե ոխր հայկը շոտ ուզեց։ Հայկը ուրեմ, գնական չէ թող գա բանում ուտել։ Ինքը տունը չէ։ Բուր է գոլ է։ Thank you.
Սիրաջան, մամա այդ կսես անցած անգամ լավ չէր հարտուկ է, բարձի երիսի վրա էլ լակա էր մնացե։ Հա, կսեմ, դուք եք չմ ակուրատնի քնեք էրի։ Շորի մեջ է դրել։ Պետ չէր։ Ինչը, փողը պետ չէր։ Պարտադիր չէր։ Ես ինչ սեցի։ Մի կմտած է ապուշ եմ։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամենօր։ Այդ դու ետ է իստկան շուտ է գյոր հմի եկար։ Ես որ շուտ պակեցի արեստանություն։ Ինչի։ Մերնող չեղա։ Վայ, մեղք չէ համարես դեր աստված։ Մետ մարդ է պանմել սավ։ Սերոպճան, սոված էլ չես։ Չէ, ճամպին կարմորդի կերա։ Համի սեղանը գտնեմ։ Այս ինչ կենես։ Վերջ, ճունել պերեցի, տումնել կա, լարին լսրել եմ։ Ես կեզ ինչ եմ սել։ Մամջան, ընձի պես չէ այլտեղ են տունը ստաս, դու բի եշտաս չուր պերես։ Լավ ճահել տղա, անցի տուն, անցի տասեր դերա։ Այդ էլ դիշտեղը, դիշտեղը։ Լավ է եկել ես։ Հլա լսե։ Սովիկ ենք իրանց պիտագեղենը քեզի կուդանոր լվաս։ Հա, ընձի կուդան ինչի։ Լսե, ինչ խոր է ներևանցի հարսին բերին, ասպես վեշերը ձերը տվին խրգին ուղի խերաստոն։ Ինչ է եղել, ինչ է համար։ Ովի մանա։ Ե, դոր աչկերին նա է։ Կարող է Սովիկը իրա տղու առաջի գիշերվա սպիտագեղենն էլ է քեզի տվե, հա։ Ֆլավելի։ Սովիկն արդեն երկու շաբաթ է լվաս կստեղ չի տա։ Այդ քատուլը տեղ ես, ես քեզ չսեցի ածի տուն, արագ։ Լդոր նա է։ Ի, դու ինչ ես, բանը գործունես ընգել ես ուրիշի սպիտագեղենի հետևից, հա։ Իա, դե սի մե, Սիրան, ուր կբամբաս էինք խոսայն, մտածի քեզնից ճշտեմ։ Նախ ուրիշի անգողնում ես չեն մտնի։ Ի, ինչ, բարիս բուն ու փոխաբերական իմաստով։ Հետո ես հազարատ հոգս ունիմ, այդ Սովիկի դարդ ընձի չեն տվել։ Այ մարդ հոգսով չունի, մենակ դու չի որ անհեր երեխա կմեծցնես։ Ես էլ կմեծցնեմ։ Հա լավ, մի նեղեց, ինչ սեցյոր մի անգամից նեղեց ուղակի կսեմ արա այդ մասին հետո խոսանք էլի, հազարատ գործ ունիմ, չեմ հասցնը։ Տնաշ է, դու էլ որ չեղաս բանը չբարտացնես չի եղնի։ Գնացի է։ Հա, Սիրան, հարտ ու գենելու ծորկերնի Սենհան, մենակ չեն ես։ Աբրիս։ Thank you.
ուշեց։ Բայց ինչը։ Ո՞վ ուշեց։ Հայկին ո՞վ ուշեց որ այդ քայլերն է։ Գեա Բովյան, ինձ ես մարդը չի ուշե։ Այդ հուշողը մարդ չէ, այդ հուշողը անասուն է։ Լավ։ Ես կիմանամ ով է դասակերպի մեջ նայու Հայկին հուշե։ Ես կիմանամ։ Դա դուս գուշերոր կշկեց սունկի տագից կթապին, տնաշեն սունկ է դենք անեմ աշե, ինչ-որ սողի սետ կա էղն է։ Այդ ինչ կենես։ Բանկ սարկի։ Ինչ։ Չեմ կրնասեմ։ Ե, գախնիկ է։ Բան, սետա տոտանի չկսե որ Սոֆիկի հարցի մասին։ Ես քեզի չեմ սեմ է ձերը խոսակցունները մի լսե։ Պատագոն սարկի։ Դնաշեն են կան բարձր խոսոր։ Ե, դու ուրեր կնասե։ Մերի բաբայք էր ես մանին։ Հա։ Մի արի դիշտենք։ Գիտես չի դեմ որ թո էլ կողդուց առանց ընձիսելու կերտաս։ Դասերից էդ ինչ կա։ Ես բան։ Շախմատում ենք։ Են գերա Բովյան էլի կյանքդ կուտը։ Չէ, հա։ Էլի շախմատը կարել եմ։ Աբրիս։ Այսօղը։ Էլով։ Տղուպ ես էլ գտաղ կսնե, որ չէ ասկնամ ինքն է։ Գնա, գնա պերստուն, մրսավ է դերեխեն։ Դու էլ վրետ կուրտկակցե չմրսիս։ Աղաճակի աղծանաշենի աղջիք։ Ինչ եղ է, ինչիք ես խնայս։ Մամատ գիտե որ տենից դուս ես եգել։ Համետք է իչեմ սա ես գիշերվա հազարին տենից դուս չէ գալ։ Դե կրնաս հարցեր թե իրտով տաս։ Դու էրտա պատասխան է։ Նախ դու պատասխան է, հա։ Դիք ճիշտ էր երեկ գնացել էր են նարիներին է իր տեսը։ Ճիշտ է, չէ։ Գնացել էր են լվասկ բերի։ Հա։ Ինչի դու չիտես որ այդպես է։ Անաղջիկ, ես գիշերվա հազարին եկել ես որդի քարտուն ես։ Սիրան ծեջան հոչ հասկծա որ ես էի։ Հասկծա ինչ էր։ Ճղոմու տեղով։ Գնա, գնա տուն եկուս խոսան։ Սե։ Չի եղնու այդ լվացքը դու չվերցնես։ Որ չվերցնեմ դու կվերցնես։ Անաղջիկ, ես քեզի հազար եմ սե, դի գործ է, բիզնես։ Համ էլ մամայիս օգնել է պետք։ Համետ, մետ նարն են հեջ ես իմ աղջը չի երվա։ Հա։ Ահա, կնատուն է, գուս խոսանք։ Հա։ Հա, ինչ ունեմ որ սիրում է։ Նարն են էլի։ Հայկո։ Արմենն էր, Արտաշու Լևոնի հետ։ Դուք եք ստեղ, ես ձեր ծերներն է, ես կո հեզանի վտե, հա։ Եմ ասե։ Բես ինչ է աղել։ Ես արդեն մեր տուն կհասնեի մեկ էլ… Մեկ էլ ինչ։
եկել տեսա որ արդեն սպես էր։ Բայց չտեսար ո՞վ էր ավ։ Չէ, չտեսա։ Աննա։ Աննա։ Ասի սկուզելի։ Հա։ Ես էս էտ Աննայից են, հետո ես ինձի կսեմ երեխեն սենյակն է։ Իր տան տեսում ես սենյակը չէ։ Կներես մում։ Մեր տունն էր։ Աղջիկ ջամին ուրիշի տունն է գործունից։ Դե փոմ պիտի հորցնեի հոյկի։ Ձերդ կտրե։ Բայց քոսած ինչ որ ուրիշի տուն է եկել, իմ տունս է եկել, երեխու վրա մի չղայնած։ Հա, բայց ես կարկլի։ Գիտեմ, գիտեմ, Սոֆայի հարցը պիտի դառնա գլխիս։ Էս ինչ եղե։ Բան եղե Սիրան։ Չիդեմ։ Կարծեմ մեր գուսն էլ ձեն չեն անը։ Էս տամ տեսնի ինչ է եղել։ Ես քեզ ինչսի։ Սի գնա քնի թե գնա Սիրան էս տունը Սիրոնի հետ կոֆե խմե։ Ուի դեմում։ Առաջացի տարիքիդ նայեմ թե առաջնելի։ Դու գնա։ Շանթ Digital TV ներբեռնիր եւ դիտիր ամենօր։ Նորույթ շուկայում Դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ես ինչի ուշացար։ Կմտածեի։ Ինչ կմտածեիր։ Թե սա ինչ պիտի անեմ։ Ինչի երեք մամայի չթողած իր սեր ու Արմենն է չարտեի ձանիվդ։ Մամատ ինչ որ պետք էր կեշտար կսեր։ Համ Արմենի պապան հարուստ է, թազա հեծանիվ կարնեշ կուդար։ Յան ծառացի ծանիվ ընձի պետ չէ, մամայս էլ չսի, որովհետև տան տղամարդը ես եմ, իմ խնդիրներս ես պիլուծեմ։ Արմենն ինչի՞ պես բաներեց։ Որովհետև ապուշի մեկն է։ Երեկո շախմատը կրեցիր, երևի դուր համար։ Ոյ! Հայ քն չեք ուշանում։ Ուղակի քնած եմ մնացել ես։ Իմ մեղքով է։ Հայկը սպասեց ինձ, ուշացանք։ Լավ նստեք։ Որ հեծանի ֆուննենար չեք ուշանում։ Արագացրեք, ու էլ չկրկնվի։ Սպասք ծար չէ, որ իմ դեմ դուր չեն գա։ Հեծանի վրա ճարտեցինք էլ ճարտելու բան չկա։ Ու լավ, չաս գծար գիտը ճարտենք։ Ինչ է, հայկուխը։ Բայց Արմենն էր մեղավոր։ Բոլորդ նստեք տեղները, ծպտուն չլսեմ։ Արի գնում ենք Պուշկետ։ Իսկ դու արագ անցնում ես տնօրենի մոտ, հասկացար։ Արագացրու։ Լուրջ բան չկա։ Մի թեթև կուռի ու կանցնի։ Կարևորը Արյունը կտրվեց։ Հա, կարող է արդեն տուն էր դա։ Հիմա կզանգեմ ծնողներին թողան տանեն։ Գերգուի կոյրակիտս ճարտա չէ, չէ՞։ Չէ, ճարտած չէ, մի վախեցի։ Արմեն, Հայկը քեզ ինչի համար խփեց։ Ես Հայկին շատ լավ եմ ճանաչում, նա ուղղակի կռիվ չի անում։ Կեր Գրիգորյան, դու կտեղ եք, եկա ուսպես խփես, ես ինչ ենեի։ Էդ որ Հայկն է, Սիրանի տղեն։ Հա, ինքը։ Բայց խելոք երեխա կերևար։ Էդպես էլ կա։ Ու շատ լավ էլ սովորում է։ Չեմ հասկանում, ես երկուսը իրար հետ ինչ չեն կիսել, ոչ մեկն էլ բացատրություն չի տալիս։ Կպարզվի, էդպես չի մնա։ Բայց ես ինչ եմ երը։ Ես վերջացրել եմ, կարող եք զանգել ծնողներին կամ տանին։ Արի, արի, արի։ Ես դու
քանի գլխանի ես, որ դասի ժամին քեզ տենց բաներ ես թույլ տալիս, հա? Դու գիտես, որ այն երեխուքիդը ջարդել ես։ Խփելուց առաջ չէիր մտածում, ինչ կարող է պատահի։ Ես չէի ուզում։ Այդ որ չէիր ուզում տենց բաներ ես անում, բա որ ուզենաս ինչ կանես։ Ինգեր Մարտիրոսյան, ես հենց նոր իմացա ու անմիջապես եկա։ Ինչպես է աշակերտը։ Ծնողներին տեղեկացրել են, կգան կտանեն։ Առաջ օգնությունն է ցույց ենք տվել։ Լավ է, լավ է։ Այս մեկի հետ ինչ անենք։ Պատժենք։ Ամենախիստ կերպով։ Արմեն դեռ ցավում է։ Շուտ։ Բայց լավ կանես, ասես ինձ ինչ է եղել իրականում։ Գիր Գրիգորյան, եկամ խփեց։ Էլ պատմելու բան չկա։ Արմեն, ինչ ես։ Չի երևա։ Արմեն, քելեր տամ տնօրին մոտ ամեն ինչ սա, էլի ինչ կեղմ։ Ինչս։ Դու շատ լավ գիտես ինչ։ Հայկը քեզի չեր խփել, եթե դու նման բան չենեիր։ Ինչի Արմեն ինչ է արել։ Արմենը Հայկի հեծանիվն է ճարտեն, Գիր Գրիգորյան։ Դե Հայկն է նեղված էր։ Ճիշտ է ասում Արմեն։ Արմեն, քո պատճառով Հայկին դպրոցից կհեռացնեն։ Հանգստացի, նման բան չեն անի։ Գիր Գրիգորյան, աննա սուտ կխոսա։ Էս հեշ մի բան չեմ երը։ Միանշանակ հեռացնել դպրոցից, նման դաժան առարկի համար։ Ճիշտ ասած, ես էլ ուրիշ լուծում չեմ տեսնում։ Սա ուղղակի խայտառակություն էր մեր դպրոցի համար։ Աշակերտը աշակերտի քիթը ջարդի, ո՞վ է նման բան տեսել։ Մտեք։ Ինգեր Մարտիրոսյան, կարելի է։ Հիմա զբաղված եմ փոքր ուշ, լավ։ Ես հենց ես հարցնում եմ։ Ինչ կապ ունես այս հարցի հետ։ Հայկը կարող է միջանցքում սպասել։ Հայ գնա կաբինետի դիմացը սպասա։ Ինգեր Մարտիրոսյան, Հայկը մեր դպրոցի լավագույն աշակերտներից մեկն է։ Մաթեմատիկայից գերազանց առաջադիմություն ունի, շատ ընդունակ երեխա է։ Հա, բա ո՞նց։ Այսօր լավ ցույց տվեց իր ընդունակությունները։ Ընկեր Մարտիրոսյան, Հայկը հանրապետական օլիմպիադայի մասնակիցների մեջ է։ Մենք իրավունք չունենք բաց թողնել Հայկին։ Հայկը այսօր այնպեսի բան արել, առանց պատճառ չեր անի, ինչ էլ արած լինի։ Հայկը հենց այնպես Արմենին չեր խփի։ Ընկեր Սահակյան, շատ հետաքրքիր կմտածես։ Եթե պատճառ ունի, ուրեմն պիտի հարվածի, հա։ Չէ, չէ, ընկեր Սահակյան, ինչ պատճառ էլ ուզում ալինի, ես համաձայն եմ, բռնությունը ելք չի, բայց դա երեխա է, տակացել է, չի զսպել իրեն, ինչ որ բանից նեղվել է։ Ես հետը կխոսեմ խոսքանին։ Արդեն որոշումը կայացվել է դպրոցից դուրս անելու մասին։ Ինչ, երբ։ Դեռ քննարկում ենք։ Դա շատ սխալ որոշում է։ Մենք կորցնում ենք մեր դպրոցի լավագույն աշակերտներից մեկին։ Ընկեր Մարտիրոսյան, եթե մենք Հայկին չպատժենք, Արմենի հայրը կգա։ Ինձ համար միևնույն է Արմենի հայրը։ Եթե Հայկը հայր չունի, որ կարող է գալ ու Հայկին պաշտպանել, դա չի նշանակում, որ երեխայի ճակատագրի հետ կարելի է խաղալ։ Ընկեր Մարտիրոսյան, մեր դպրոցի համար շատ լավ կլինի, որ Հայկը օլիմպիադայից հաղթանակով գա, որը շատ հավանական է։ Առաջին հերթին ձեզ են խրախուսելու։ Ես իմ պատասխանատվության տակ եմ վերցնում Հայկին։ Ես անձամբ կխոսեմ հետ ու խոստանում եմ, նման բան չի կրկնվի։ Միայն խնդրում եմ, մի հեռացրեք Հայկին դպրոցից։ Ընկեր Մարտիրոսյան, եթե մենք հիմա Հայկին չպատժենք, կստացվի, որ ամեն մեկը կարող է այդպես վարվի ու անպատիժ մնա։ Պատժեք, անպայման պատժեք, ծնող կանչեք, արգելեք, թող երկու օր դպրոց չգա, բայց երկու օր, ոչ թե ընդհանրապես։ Տունտունի ենք խաղում, ընկեր Սահակյան, մենք հետո խնդիրներ կունենանք, ընկեր Մարտիրոսյան, եթե դա սկսել արդեն դասընկերների քիթը ճարտել, դեռ շատ հեռուն էլ կգնա։ Երեխիս, հա, իմ երեխին։ Նելի, այ Նելի, ես իշկեն ես, հլա հանգստացի Նելի։ Ես հանգստանամ, հա, հանգստանամ, հլա իմ երեխին նա է, արիլ տես, տես հլա։ Ես ինչ է։ Տղի ձերի գործն է, Հայկի չնորքն է։ Ինչ, ինչոր լսեցիր,
դպրոցի ցանկին կանչեցին։ Դասի ժամանակ երեխը ցունկով զարգել է երեխիս քթին։ Հնարավոր բան չէ, հայկս ինչի՞ պիտի դպես բաներ։ Հա, չերեն է, հա? Չերեն է։ Ուրեմն դպրոցի ուսուցիչը սուտ կխոսա, հա։ Արմեն ջան, Արմեն ջան, բալես, ընձին այ ուշադիր։ Ընձի ճիշտը սա չխապես, հայկս չի զարգել, չէ՞ քեզի։ Հայկն է զարգել, այդ օր համար իան դպրոցից արդեն դուրս են հան։ Ինչ։ Այ այս երազներս քեզի համար քիչ է։ Տես ես քու գլուխդ ինչ բերեմ։ Ուրեմն քու կասմեր խանութ, պարտքով հաց կառնիս կտանիս տղիդ կկերցնես, որ կուշտ ու դե հետո էլ էր տա դպրոցի մերեխի քիթը չարթե, հա։ Քեզի դուր համար կպահենք։ Հնարավոր բան չէ, մերեխ էսպես բան չեր են, հնարավոր չէ։ Լսպասի, ի՞նչ է եղե։ Էս ի՞նչ է։ Մելիսիկ դու ես երե։ Հա։ Բնայք իրա տղեն ի՞նչ է երե։ Հիսուս Քրիստոս, էս երեխո քիթն չէ կաբաց։ Դուքանը մետուք մե բանում սեք։ Սեք որ հայկս հնարավոր չէ էսպես բան ներ, Սելյա ջան, Մարետ ջան, սեք որ հայկս էսպես բան չեր են։ Գուզես ես հայկն երեխուդ քիթը ջարդե։ Հա, հենց ինքը։ Լավ է դուր համար դպրոցից դուրս են երե։ Չեն երել։ Հլա մեր օպե։ Անձի լսեն էլի։ Ինչ։ Անցած գիշեր տղետ երկու խոլիգան լագոդի հետ Էգեո Հայկի Էձանիֆն է ջարդե։ Ինչ։ Դե իմացի։ Ճիշտ չէ։ Երկու լագոդի հետ չես Էգե Էձանիֆը ջարդե։ Հա։ Իա։ Էս էլ թազա ձև է տագիս դուս գալու համար, հա։ Միաձում թազա ձև եմ դու կդեք, բերեք էս մարդու Էձանիֆը հետ տվեք։ Մամի, ես կապ չունեմ։ Գիտեմ, բալես, գիտեմ։ Քուքիդը Ուրաձե կցավա քեզի հուզվել չի կարելի։ Հա, փուչի գե հանգած կպայտի։ Էս է դա։ Մեկ շմես աղջիկա սրտով կնայեն։ Որ մեկի սրտով է տամ, սիրտը մնաց է։ Ես քեզի զգուշացրի, սիրան աղջիկ։ Մեզնից հեռու կմնաս, հա։ Խանութի ճամփենել կմոռանաս։ Ավելի ճիշտ պարկը կբերես կփակես, հետո կմոռանաս։ Գնա, գնա, ճապետ գնա։ Չես էլ ամը չէ, եկա կնիգես երեխու խելքին, ընկար եկար կռիվ սարքիր։ Գիտե մենակ իրանք խանութ ունին։ Դու մեկ էլ որ խանութ չմտնի, գով է մտնողը։ Սեդա լավ, հասկծանք։ Ախր ես մի իշպ դենըմ, ետ երեխուս դպրոսիս դուրս է ներել, երեխես ահոր մտի փողոսները թերև կա մոտապոպիք, ես իշպ դենըմ։ Լավ, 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 կնատն օրենի հետ խոսա, բացատր է հասկծրա, մարդ է։ Կուզես սերոպին սեմ, տղամարդ է, թող էստա ինքը խոսա։ Տնաշենը գոնե, տան ջանքը ջուրը չլցնես։ Քելա, քելա էստանք ներս, քելա։ Չէ, բդի էստամ դպրոց, էստամ տես մեր խեսին ջղը։ Դե գոնե վար այդ բանը քիծ այ աղջիկ ջան, կմրսիս։ Բայ չեմ ուզե, ինչ կուզե կզի, չէ, քիծելի։ Ար, ար, ար քիծ վրա գնա, ար, գնա։ Մեր բարմել իրանք սուտ կխոսան, թե իպր։ Արմեն, այդ ինչ Էձանիվի պատմություներ։ Դու ես ճարտա Էձանիվը։ Մամ, ես կապ չունիմ։ Ճիշտ նսա։ Դու մամ, ես ինչ կործնում դր Էձանիվի հետ, որ միատ մել ճարտեմ։ Ինչ եղա։ Ող, ծաված։ Ոխ կորոնամ ես։ Արի ես տանք տուն նորմալ բժիշկ կան չեմ։ Մամ։ Ջան։ Գեղնի է կուստոսը չես տամ։ Չես, վիճակով ինչ դաս, տունը կմնաս։ Արի գնացի։ Հան, գես ագեմ։ Հիկուր թպրածիս կան են։ Մորս չես տամ սեմ։ Ինչ պտի սեմ։ Մայրիկիդ կասես վաղը անպայման գա տնորենի մոտ։ Ուրիշ բան չասես։ Մես կմնիմ տնորենի մոտ, ինչ պետք է թող անձիս է։ Մես մեղք է, չգաս տեղ հասնի։ Սպաս է դու։ Նստի։ Բա որ այդքան մտածում ես մայրիկիդ մասին։ Ինչ ես նման բան նրան։ Ես իմ արիսներիս համար չեմ փոշմանը։ Դուք չիտեք, ես գիտեմ։ Եթե դո համար պետք է հեռացնեն, թող հեռացնեն։ Չեն հեռացնում քեզ։ Ինչ ես գլուխը գցելու չես անում։ Իսկականից սկսեք ինգես ագյան։ Բայց։ Չնայած այդ եմ ինգես ագյան։ Սաղ դուք եք երել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Ինչ եք բերնում։ Միանանք ստացեք։ Ես հայկեց հրա մասին շատ լուրջ խոսեմ։ Խոստանում եմ էլ չի կրկնվի։ Տնորեն ինչ սա։ Ուզում ես այդ խոսել, բայց վաղը պիտի կանչեն, ինչ են այսօր կանչել չեմ հասկանում։ Չեն կանչել։ Ես եմ եկել, իմացա եկա։ Ինչ էլ իմացար։
Պարզ է, բայց խորուր չեմ տա հիմա խոսեք, մի քիչ լարված եմ, ավելի լավ սպասեք, վաղը հանգիստ խոսեք։ Հայկ, ես ու դու էլ վաղը սրա մասին շատ լուրջ պիտի խոսենք, հա՞։ Լավ, ընկեր Սարգսյան։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, շատ շնորհակալ եմ, վաղը կոկամ։ Ինգի առաջ։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամեն օր։ Ես ինչ կենես, Սեդա։ Թրջեցի, որ ցեխը վրենչ չորնա, հետո դժվարք է։ Ճիշտ կսեն էլի, կարգուտը Սեդա ստեղը գցեց է։ Կարգուտը նախ Սիրանի գլխին է խփել, հետո նոր ուրիշ տեղերը։ Դու են լաճարի խոսալը չտեսար։ Սիրանի խելքից է մարդ տոտա, Նելին իրանից ինչ կներկայացնե, որպես դեմը կանգնե խելջծել էր։ Սեդա ջան, սա խոքեզի պես չեն եղնի։ Ես ծրեն ինչի կոշի չես հատել։ Ինչի կուրկա չես հագել։ Ես ու շարն է։ Աստված կսիրես, խոպան չի եղե։ Հայ մարդ։ Եղել է, մտքիս թելն է կդրե։ Վայ տնաշեն, ես էլ սեցի հումը օրմատ հասը գխմես։ Եա։ Սերոպճան, կուզես էլի ճեն շումը դնգնի։ Բայց ես ինչ եղավ։ Ես մայլի պամպասանքի հավասը չունի։ Չէ, չէ, պամպասանք չէ, մեր Սիրանի տղին կուզեն դպրոցից դուրս են։ Ինչի՞ օր։ Կռիվ էր է, այն խանութի արշակի տղի հետ, այն Նելին եկավ, մեղը ժոց, մեր բռոց, մեր ձեն, մեր քծե, ինչի՞ պիտի քու տղետ իմ տղուսքիտը չաշտե։ Իհա, քու տղետ ինչի՞ են երեխոյի ձանիվը չաշտե։ Մի խոսքով, ինչ գլուխը ցավ ծնեմ։ Մատքին է դսա։ Սերոպ ջան, Սիրանի նսի որ քեզի աշակերտ է պետք, օգնող։ Սերոպ ջան, ախր շատ է պետք, մեղք ես է։ Ինչ են եմ, աստված որ մեզի մեր երեխ եմ տարշ, մեր տղ եմ պաշկև էր, հմի կողքըդ կկանգներ, քեզի թեբութի գում կեղներ, մեր երեխ եմ եղնի, ձերքի տակ վազվզե, գործիկը շուտում քեզի հասցնե, ինքն էլ արեստ կսորվի, մե փեշագիմ տեր կդառնա, պատկի եղնի Սերոպ ջան։ Եթե արեստ է որ սորվի, ինչ արեստ է որ մեկ էլ սորվի։ Բայց ինչի դպես սկսես է, սա աղիս վերջնել էդ է, որ կուզես իմանաս, քո արեստը դա ամենա պետքականներից է։ Կնի կարմադես է, ինչ մտքիդ քո կա դուսկու դաս։ Հմի չես վերցնե։ Վայ, չէ։ Ինչի այ մարդ, ինչի։ Դուրս չի կա։ Ինչի։ Անպատասխանատու Երևան, ամելը դեքսես որ կրվար արե, կնիկ որ ծերության զայլաչկա երեխա խաղցնելու։ Այդ որ առարգայի շուրջը պես խորը հայասքով կմտածես։ Մայրենի է։
Էդ ինչ առաջադրյալքը որ լրվե մնաց առաջ չես էշտա։ Բարդ բան չէ։ Ուշկու միտքը դուր դեղ է, դասը դերա։ Մամ։ Ջան։ Թուլկու դաս էր տամ տեսնիմ Հայկը ինչխե։ Ու վրաս կամ։ Ումբես չեն ես որ Հայկը գա քեզի տեսնի թե ինչխես, դասը դերա։ Դուսից չունիս, ախր այդ մարդուն դպրոցից դուս կենեն։ Թող այդ մարդը իմանար թե ինչ բան է ուրիշի քիչ ջարդելը։ Մի Սիրանը խեղճ Հայկի սևը տվեց։ Ու ես ու մի քո սևը տկուտամ, եթե դասը չեն ես։ Այ, ինչ խի մորած է, Մարետը մաջար էր ուզես էրոպի ճնշման համար, միք սեղապես չբերեց։ Դուր ես տանիմ։ Դասը դերա։ Աննա աղջիկ, ես 10 րոպեից տունն եմ, աստված չեն է գամ տեսնի, որ դու դեղ նստած չես։ Աննա աղջիկ։ Տեսնի։ Բանել չկա։ Շատ գցավա։ Չէ, չէ։ Դե որ չէ անձի տասեր դերը։ Մամ, չայ սարկեմ, երևի ոտներիտ մրսել է։ Մեշկը դե։ Քեզ ինչ սեցի։ Գնա տասեր դերը։ Չէիր ուզը, ինձ ինչի խապեցիր։ Կտարդուց ավտ քիչ էր, հեծանույս դարնակ էր դայ։ Լաս կյանիս մա։ Ինձ մի ադմ չայ կուտաս։ Ես Սիրանի լուսամուտի տակը չորս է կանգնել է, վայաննան։ Աղջի, դու ստեղ ի՞նչ կենես։ Մա։ Մացուս կուտամ քեզի կապդ կդրած լակոտ։ Սայլո գուրկը վազես։ Հլա դու եղնիկ եղնիկ վազելուն նա է, տոտոն պտի հասնիս վերջը։ Թող քեզի չէ դար գրեթե Արմենի մեր ինչ ես էլ, դունձի խոսք դուրով։ Խոստանամ, մամ, խոստանամ, էլ հեշմեգի հետ կռիվ չեմ ենե։
Ու մեկ էլ մեր բանմել։ Լավ կսորվում, կտեսնիս։ Գես ագենակս է, ու մեր տասարնից ամենան լավ մաթեմ է, ես գիտեմ։ Դու հանգ ես տեղի, մամջան։ Դղամարդու խոսք ուդամ։ Ես բան եմ որոշել։ Ինչ։ Քեզ իբրի տանի մուստասերոպի մոտ արես սորվելու։ Ինչ։ Այդպես ճիշտ է։ Մամ, բայց այդ մարդու գործը թագախ սարկելն է։ Ես էշտա մի ամոտ, որ ինչ։ Տղա ջան, ես միայն կամ փող չունիմ, որ քեզի տանի ուրիշ արես սորվելու։ Իսկ ուստասերոպը մեր հարևանն է, կեշտաս մոտը արես կսորվիս։ Ախ, ինչի համար։ Որովհետև ես կգդիմ, որպես ճիշտ է։ Մամ, ես այդ մարդուս կվախենամ։ Ո՞մից։ Ուստասերոպից։ Հա։ Բայց կնայնձի, ինչո՞ւ ուզենա չափսայս վերցնեմ, միամեն դիմար տակախ սարկե։ Հալո՞ սկսեն։ Այ բալա, ուստասերոպը նորմալ մարդ է, իրա արեսն էլ, նորմալ արեստը։ Ես կվախենեմ իրանից։ Բերդ որոշված է, ես քո հապագայի մասին կմտածեմ, հենց եկուց էլ կերտամ տնորենիդ հետ կխոսեմ, որ էշտաս ուստասերոպի մոտ։ Բտասես, ինչ է խասնեմ։ Դասերսը թեդո կերտաս։ Բոլիմբիոտան, ինչ եք պատրասին, Գերսահագյանը կսե որ։ Տղա ջան, դու չես հասկնա, որ կարևոր չէ, թե ինչ կսեն Գերսահագյանը, կարևորն է, թե ես քեզի ինչ կսեմ։ Ես երազանք ունեմ, որ ընդունվեմ համալսարան, լավ սովորվեմ, լավ գործ ունենամ, քեզ էլ լավ պահեմ։ Մենք ես ավելի շատ ուսմանաս ուշադրություն դարձնեմ։ Գերսահագյանը կսե, որ եթե լավ սորվիս, ամեն ինչ կարող ես հասնել, աննային բան չկա։ Տղա ջան, դու չես հասկնա, որ մենք մի հետ հնարավորությունը չունենք։ Ես էլ սարավ։ Էլի սարկեմ։ Չէ, չեմ ուզել, իկը գործ ունեմ։ Անձի տասեր դերը։ Այ բաներ չկա, կան մի մտած։ Հիշ կսես, որը չմտած եմ, ով դի մտած եմ։ Որ պապես պես չխոսաս չի եղնի, չէ։ Անա, տան տղամարդը ես եմ, բայց մեր ես եմ մտե տնօրինի հետ խոսակը։ Արմենը չի եկե, չէ։ Չէ, մի երեք օր պետք է պարկի, բայց վիճակը շատ ծանր է։ Լավն է, շուտ բրձնենք Յանից։ Ինչ լավն է, եթե լավ ծավ էլի կուկա ու կսկսե։ Դարդս ինքը չէ, տեսնիս մեր ես ինչ խոսա տնօրինի հետ։ Մի խոսքով ընկեր Սահակյանի պատասխանատվությամբ մենք ներում ենք Հայկին և թողում ենք, որ նա շարունակի ուսումը մեր դպրոցում, բայց ևս մեկ փոքր կռիվ և դա կլինի վերջը։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Բայց ամեն դեպքում չի կարող այնպես լինել, որ նա պատիժ չկրի։ Չմտածեք, ես կտանեմ տուն, ինչ որ պետքն է կպատժեմ, կճղային անան վրեն։ Դա արդեն ձեր հայացողությանն եմ թողում, բայց դպրոցում նա ևս պետք է պատիժ կրի։ Եվ նա չի մեկնելու Երևան և չի մասնակցելու Օլիմպիադային։ Շանթ Digital TV, ներբեռնիր և դիտիր ամենօր։